նորեն ընդունվեց եւ անցած տարի նախագահ Բայդենի կողմից հաստատվեց եւ սա երկուսակցական օրենք էր եւ երկար ժամանակ կոնգրեսում այս հարցի շուրջ մենք աշխատում ենք եւ մենք երախտապարտ ենք նախագահ Բայդենին այդ օրենքը ստոյելու համար եւ նաեւ շնորհակալ ենք որ նա հրավի մեր հանդիպումները մշտապես առանձնակի տիրախավորում են անվտանգության հարցերը եւ այս այցելից առաջ Հայաստանի սահմանների, Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ տեղի ունեցավ հարձակում, երբ մենք դուրս ենք գալիս մեր տներից, առաջին հերթին խոսքը մեր անվտանգության մասին է, երկկողմ անվտանգության, տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության մասին է, եւ Հայաստանը մեզ համար կարեւոր նշանակություն ունի եւ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի մահացու հարվածները, հարձակումները Հայաստանի տարածքի նկատմամբ մենք խստորեն դատապարտում ենք այդ հարձակումները կոնգրեսի անունից, ինչպես Միացյալ Նահանգները որպես ՀՀ-ի Մինսկի խմբի համանախագահ հստակ եւ վաղուց ի վեր նշել է, որ ռազմական լուծում հակամարտությունը չի կարող ունենալ։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին եւ մենք ցանկանում ենք ցկտել, որպեսզի բանակցային, խաղաղ եւ տևական լուծում լինի Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Եվ հանդիպման ընթացքում ավելի վաղ նշեցինք, որ տասնյակ տարիներ կոնգրեսում երկու կուսակցությունների կողմից էլ մենք նաև Թուրքիային են, Ադրբեջանին փորձել ենք հակամարտության հարցում եւ նաև ուզում եմ իմ հպարտությունը նշել Հայաստանի Հայաստանի հարցերում ակտիվ իմ գործընկերներին, կոնգրեսական Ջեքի Սպիրին եւ Ֆրանկ Պալոնեին, էներգետիկ եւ կոմերցիոն հարցերի հանձնաժողովի նախագահին եւ ոչ երկու Ջեքին երկու նաեւ Ջեքի Սպիրը, որը երկու հանձնաժողովներում է ներգրաված, ես նրանք առաջնորդող դեր ունեն եւ նրանք կոնգրեսում հարգված եւ նրանց աջակցությունը Հայաստանին եւ կոնգրեսական Էշուի եւ կոնգրեսական Սփիերի աջակցությունը նաեւ պայմանավորված է բնական գործոնով, իրենց հայկական արմատներով եւ ռազմավարական մտածողությունը նրանց եւ նրանց հանձնառությունը աջակցել ամուրը եւ ազատ Հայաստանի Հանրապետությունը։ Եվ մենք բոլորս Կալիֆոռնիայից ենք երեքս եւ այնտեղ ամերիկահայերի 40%-ը հենց Կալիֆոռնիայում ապրում։ Մեզ համար սա կարծես ընտանեկան այցելություն է եւ մենք այստեղ ոչ միայն մեր ժառանգությունն է, այլ նաեւ մենք մեր հանդիպումներով կարևոր հանդիպումներ ունենք, կշարունակեն եւ մենք լսեցինք խորհրդարանի ներկայացուցիչներին տարբեր հարցերի շուրջ, խոսեցինք մարտահրավերների մասին, մարտահրավերներ, որոնք բոլորս առաջ ծառացած են մեր հարաբերությունների փոխգործակցության ամրապնման եւ տարածաշրջանում եւ գլոբալ մեր շահերի շուրջ եւ շնորհակալություն եմ հայտնում ընդունելության եւ հնարավորության համար ողջունելու ձեզ ավելի վաղ այս տարի Վաշինգտոնում մենք ձեզ ընդունելու ենք եւ մենք շարունակում ենք այժմ շարունակել անձամբ հետամուտ լինել մեր երկխոսությանը։